Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, քննարկվում է ընդդիմադիր փոխոսնակի ընտրության հարցը։ Պարոն Վարդևանյան, եթե դեմ չեք, մի քանի հարցերի անդրադառնամ եւ հետո նաեւ ֆրակցիայի տեսանկյունը հնչեցնեմ ձեր տեխնացության վերաբերյալ։ Սիրելի հայրենակիցներ, մի քանի րոպե առաջ այստեղ մի միտք հնչեցվեց ի պատասխան ընդդիմության այն դիտարկմանը, որ իսկապես խայտարակություն էր ամենայն հայոց կաթողիկոսին տեսնել Մեղադրյալի աթոռին եւ այն համատեքստում, որ բա գիտեք, ցանկացած ոք անկախ իր կարգավիճակից կարող է հայտնվել այդ աթոռին։ Ես եւս համակարծիք եմ, որ ցանկացած մեկը անկախ իր կարգավիճակից կարող է հայտնվել այդ Մեղադրյալի աթոռին, եթե հանցանք է իրականացրել։ Իսկ ինչ է արել ամենայն հայոց կաթողիկոսը եւ մեր եպիսկոպոսները։ Պարզապես վեհափառը, ով ունի լիազորություն օծելու արքեպիսկոպոսի, նաև ունի լիազորություն կարգալույծ անել տվյալ անձին։ Եվ հաշվի առնելով, որ սահմանադրությունը տարանջատման սկզբունք է դնում եկեղեցու եւ կառավարության միջև, պետության միջև, հետեւաբար պարզապես հակասահմանադրական կերպով է, որ այսօր այդ խայտարակ ամոթի տեսարանին մենք ականատես եղանք։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ շատ կարճ նաև անդրադառնալ մի եզրույթի կարելի ասել, որ այս անցնող ամիսներին եւ կարծում եմ առաջիկա ժամանակահատվածում մեզ ուղեկցելու է։ Այն է հանրաքվե։ Հայ ժողովուրդը հայտնվել է դրսից պարտադրվող երկու հանրաքվեների արանքում։ Մի դեպքում Ալիևի պարտադրանքով սահմանադրության փոփոխության հարցն է, մյուս դեպքում Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից առաջադրվող կամ պարտադրվող ԵԱՏՄ այս հանրաքվեի պարտադրանքն է։ Եվ սա իսկապես խայտարակություն է, որ մեր հայ ժողովուրդը իր ապագայի մասին քննարկումները պետք է կատարի արտաքին ակտորների, անկախ նրանից թե ովքեր են այդ ակտորները, արտաքին պարտադրանքի ֆոնի ներքո։ Հիմա ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությանը, այդ նոր սահմանադրությունը ես առանց վարանելու կկոչեի Ալիևյան սահմանադրություն։ Քննարկվում էր, որ դեռևս մարտին պետք է այն հրապարակվեր, բայց տեսնում ենք, որ մինչև այսօր այն հրապարակված չէ եւ հասկանալի չի, թե ընդհանրապես մենք ինչ հանրաքվեի մասին ենք խոսում, եթե նույնիսկ տեքստը հրապարակված չէ, չնայած եղել են խոստումներ։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությամբ, ինչքան էլ մենք դեմ լինենք այն արդյունքներին, որոնք ձևավորվել են եւ դրա համար ունենանք անպատասխան փաստեր, հայ ժողովուրդը հավաքական առումով մերժել է այդ սահմանադրության ընտրությունը, չտալով քաղաքական մեծամասնությանը 2/3 մեծամասնություն։ Այսինքն որևէ սահմանադրություն չի կարող դրվել հանրաքվեի, քանի ազգային ժողովի 2/3-ը այն չի հաստատել։ Հետևաբար որևէ նման քննարկում ուղղակի գոյություն ունենալ չի կարող։ Եթե հիմա տարբեր մարդիկ, իրավաբաններ, ոչ իրավաբաններ ասում են, որ պետք է մեխանիզմ մտածել, թե ինչպես կարելի է դա շրջանցել, հետևաբար այդ սահմանադրությունը ոչ միայն ի բնե հակահայկական է, այլ նաև փաստացի հակասահմանադրական։ Հետևաբար այս թեմայով բոլոր քննարկումներն ուղղակի անիմաստ են, բովանդակազուրկ են։ Հաջորդ պարտադրանքը, որ կարելի ասել գոյություն ունի, ԵԱՏՄ հանրաքվեն է։ Նախորդ շաբաթվա վերջին շատ հետաքրքիր մի իրադարձություն է տեղի ունեցել, կարծում եմ շատ քննարկման հնարավորություն չենք ունեցել, որովհետև այլ հարցեր էին քննարկվում։ Մասնավորապես Նիկոլ Փաշինյանը ԵԱՏՄ նիստի ժամանակ, կարծում եմ բավականին ռացիոնալ եւ բավականին ճիշտ շեշտադրումներով ելույթ է ունեցել։ Մասնավորապես ինչ է ասել վերջինս։ Ասում է. Մենք հասկանում ենք, որ Եվրասիական տնտեսական միությանը եւ Եվրոպական միությանը միաժամանակյա անդամակցությունն անհնար է։ Մի բան, որ մենք ամիսներ շարունակ ասել ենք եւ չգիտես ինչու դա որոշակի հակազդեցություն էր առաջացնում քաղաքական մեծամասնության կողմից։ Սակայն նշված օրենքի խոսքը այն օրենքի մասին է, որ այս դահլիճում քննարկվել է պրոցեսի սկսման եւ անդամակցության գործընթացի մեկնարկի վերաբերյալ։ Սակայն նշված օրենքի ընդունման փաստն ինքնին չի նշանակում, որ Հայաստանն այսօր ԵՄ անդամ դառնալու հնարավորություն ունի։ Երբ ապագայում Հայաստանը որակապես պատրաստ լինի ԵՄ-ին անդամակցությանը, դա նույնպես չի նշանակի, որ մեր երկիրն ինքնաբերաբար կդառնա ԵՄ անդամ, չես կարող չհամաձայնել այս ամեն ինչի հետ։ Դրա համար դեռևս անհրաժեշտ կլինի եւ մի քանի գործընթացներ է նշում, որը եւս շատ տրամաբանական է։ Առանց թվարկված փուլերից առնվազն մեծ մասն անցնելու, նշված հարցերով հանրաքվեի անցկացումը կլինի բովանդակազուրկ եւ կնշանակի, որ մենք մեր քաղաքացիներից ակնկալում ենք պատասխան մի հարցի, որն այս պահին պարզապես գոյություն չունի։ Այստեղ իհարկե ամեն ինչ շատ ճիշտ է։
Եվ մի նախադասություն էլ ուղղակի դա կնշանակի, որ մենք ակնկալում ենք, որ Հայաստանի քաղաքացիներն ընտրություն կատարեն երկու այլ ընտրանքների միջև, որոնցից մեկը գոյություն չունի։ Եվ այդ գոյություն չունեցող այլ ընտրանքը իհարկե ԵՄ անդամակցությունն է։ Ես չեմ կարող չհամաձայնել այս հնչեցված մտքերի հետ։ Սրանք բավականին ռացիոնալ մտքեր են, բայց հարց է առաջանում։ Այդ դեպքում ինչ իմաստ ուներ դեկլարատիվ այն օրենքը, որով հայտարարվում է, որ մենք սկսում ենք ԵՄ անդամակցության գործընթացը ընդունել։ Եթե դա առաջացնում է խնդիրներ, հարցեր եւ չի տալիս լուծումներ, ինչ իմաստ ուներ այդ օրենքի քննարկումը, երբ հիմա Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ԵՄ ալտերնատիվ ուղղակի գոյություն չունի։ Այդ դեպքում հարց է առաջանում, թե ինչու է օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ միգուցե Արադ Միրզոյանը գնում Եվրոպական միություն, Բրյուսել եւ ասում մեզ օգնեք, որպեսզի մենք պայքարենք Ռուսաստանից մեր դեմ իրականացվող հիբրիդային պատերազմի դեմ։ Էդ էլ չենք հասկանում։ Կամ այն խոսույթը, որ դուք գիտեք, բա դուք ուզում եք գնա գուբերնիա, վատ օնայնությամբ։ Ես կարծում եմ, որ եթե ընկալելի է քաղաքական մեծամասնության համար, որ ԵՄ ալտերնատիվա գոյություն չունի, ԵՄ անդամակցության հեռանկար գոյություն չունի, այդ դեպքում ինչու են ՀՄԿ-ի տաղավար հրավիրվում մարդիկ, ովքեր առավոտից երեկո, ում անունները առանձնապես չգիտենք էլ, առավոտից երեկո խոսում նրա մասին, որ Ռուսաստանը թշնամի է եւ պետք է րոպե առաջ իրանցից պոկվել։ Այսօր փաստացի հազարավոր ընտանիքներ, հազարավոր մարդիկ կքածեն վարկերի տակ միայն ու միայն ձեր վարած քաղաքականության հետևանքով, որը ալտերնատիվա չէ, այսինքն ձեր գոյություն չունեցող ալտերնատիվայի համար այսօր հազարավոր մարդիկ իսկապես տուժում են։ Կարծում եմ առաջիկայում այս հարցերին անդրադառնալու հնարավորություն կունենանք, իսկ հիմա հարգելի պարոն Վարդևանյան։ Պարոն Վարդևանյանը լավ ընկեր է, լավ գործընկեր։ Ես անձամբ եմ տեսել, թե ինչպես է պարոն Վարդևանյանը ոչ միայն քաղաքացիների իրավունքները պաշտպանում, այլ ինչպես է նաև ներկայացնում Հայաստանի Հանրապետության շահը միջազգային տարբեր հարթակներում, մենք անձամբ բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել միջազգային մեր գործընկերների հետ, որտեղ աներկբայորեն ես կարող եմ պնդել, որ լավագույնս մեր պետական եւ ազգային շահը ներկայացվել է պարոն Վարդևանյանի կողմից։ Ես շատ ցավում եմ, որ այս նախագահությունում երկրորդ արդեն ազգային ժողովն է, որ կին ներկայացուցիչ չի ունենա, սա շատ ցավալի արձանագրում է, բայց պարոն Վարդևանյան մի քանի բան կուզենայի ասել։ Ես շատ կուզենայի, որ դուք լինեիք ոչ միայն Ուժեղ Հայաստան կամ խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչը նախագահությունում, այլ ձեր խոսքով եւ կեցվածքով ներկայացնեիք յուրաքանչյուր ընդդիմադիր քաղաքացուն։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կազմված է 105 պատգամավորներից եւ 104-ն են, որ գտնվում են ազգային ժողովի դահլիճում։ Մեր գործընկեր Արտուր Սարգսյանը բացակայում է ոչ իր կամքով։ Ես կուզենայի, որ դուք նախաձեռնեիք մի գործընթաց, որի արդյունքում մեր գործընկերոջ իրավունքները կվերականգնվեին։ Սա որպես առաջարկ Եվ նաև մեր, քանի որ հիմնական խնդիրներից մեկը նաև Բաքվում պահվող մեր ռազմագերիների, մեր հայրենակիցների հարցն է, բավականին հաճախ հատկապես Ռուբեն Վարդանյանի կինը նամակներ է հղում, ասելով, որպեսզի կարողանան որոշակի կոմունիկացիա ապահովել Բաքվի գնալու կամ որոշակի հարթակում քննարկում անցկացնելու մասով։ Ազգային ժողովը մեծ իրականում գործառույթներ չունի ազգային ժողովի փոխնախագահան, բայց իր կարգավիճակով կարող է անել ավելին, քան մեզանից յուրաքանչյուրը, այս առումով կցանկանայի, որպեսզի եւս ձեր ուշադրությունը հրավիրեի։ Հայաստան դաշինքը բնականաբար իր ամբողջ կազմով, բացի Արտուր Սարգսյանից ցավոք ով այստեղ ներկա չէ, ներկա լիներ երկու հատ պտիչկա կդներ, ամբողջ կազմով կողմ է քվեարկելու Արամ Վարդևանյանի տեխնատությանը, ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ուժեղ Հայաստան խմբակցության